Շնորհակալություն, բարի երեկո, սիրելի երևանցիներ, բարի երեկո, սիրելի Երևան. Վերջին օրերին եւ տարիներին մենք լավ լուրեր քիչ ենք ստանում։ Բայց ես լավ լուր ունեմ։ Մեր սիրելի երիտասարդության պալատը, Կուկուռուզնիկը վերադառնում է Երևան։ Ասել է թե երևանցիներին վերադարձվում են իրենց լավագույն նվիրական հուշերը։ Ոմանք այստեղ սիրահարվել են, որոշներն այստեղ ամուսնացել են, եղել են մարդիկ, ովքեր այստեղ լողի են գնացել, եղել են մարդիկ, ովքեր առաջին անգամ ռոք են լսել այստեղ, եղել են մարդիկ, ովքեր այստեղ ապրել են, ինչպես օրինակ ես։ Այո, երիտասարդության պալատը սիրել են շատ շատերը, որոշները չեն սիրել, բայց որևէ մեկին այս կառույցը անտարբեր չի թողել։ Ես ցավում եմ, որ չսիրողներից որոշները ունեցել են նաև իշխանություն և կայացրել են որոշումներ, որ չես կարող չափել, թե այդ ինչքան պիտի չսիրես երևանցիներին ու Երևանը, որպեսզի հայ մտքի, հայ ճարտարապետության այս փառահեղ կոթողը երևանցիների աչքի առջև վերացնես, կոտրես ողնաշարը երևանցիների։ Բայց մենք կարող ենք ուղղել այդ սխալները, և մենք այսօր խոսում ենք դրականի մասին, որովհետև այդ հնարավորությունը մեզ ընձեռված է վերականգնելու երիտասարդության պալատը, վերադարձնելու երևանցիներին իրենց խոցված արժանապատվությունը։ Եվ ես շատ շնորհակալ եմ Տիկին Թարխանյանին, որ պահպանել է այդ փառահեղ նախագծերը, իր հայտնի հայրիկի և նրա ընկերների կողմից ստեղծված այդ գլուխ գործոց նախագծերը, այն հարստացրել է իր տաղանդավոր թիմով և վստահել մեզ ապրելու երկիր կուսակցության թիմին այդ պատիվը երևանցիներին վերադարձնել իրենց երիտասարդ տարիների հիշողությունը։ Եվ մենք ամենայն պատասխանատվությամբ լծվելու ենք դրա վերականգնմանը, դրա նոր շուկ հաղորդելուն և այլևս վերջնական երևանյան ամենահայտնի խորհրդանիշը դարձնելու բոլորի հիշողությունների մեջ և աչքի համար։ Եվ այո, սա այն առաջարկներից է, և այն առաջարկներից առաջինն է, որ մենք անում ենք երևանցիներին և որից նրանք չեն կարող հրաժարվել։ Հետևաբար, չեմ ուզում շատ ձեր ժամանակը չարաշահել, գիտեմ, որ անհամբեր սպասում եք Եմրայի համերգին, որին նաև ես եմ սպասում, ուղղակի ուզում եմ ասել, գալդ բարի Երևան, սիրելի Կուկուռուզնիկ, շնորհակալ։